Արմդուր լրատվականը հերթական անգամ Defense Housing թաղամասում է, ականատես լինելու ամենախոշոր թաղամասի շինարարության աշխատանքներին։ Ընդամենը 2 ամիս առաջ էր մեր նկարանու խումբը եղել Defense Housing թաղամասում, և կարող ենք վստահ հաստատել, որ բազմաբնակարան բնակելի շենքերի շինարարության բարձր տեմպը պահպանվում է։ Զգալի փոփոխություններին ականատես են ապագա բնակիչները ու հաստատում են, արագ քայլերով ապագա տան լույսը երևում է։ Ես շատ զարմացած եմ, ընդհանրապես լավն այլի։ Ինձ պետք չի ես հասնեմ Երևանի հյուսային պողոտը, այստեղ ամեն ինչ կա։ Այդ իմաստով շատ լավ է։ Ընդհանուր պատկերը, որ նայում ես, շատ գեղեցիկ է։ Շատ հավանում եմ։ Ժամանակատվություն կատարվել են կենտրոնական անտարբ ուրակի կայացման, շատրվանային կոմպլեքսների կառուցման, շենքերի միջբակային հատվածների ձևավորման, ներթաղամասային ճանապարհային ցանցի ուրվագծման և թաղամասն արտաքին ճանապարհային ցանցին կապող հանգույցների կառուցման առումով։ Նորակառուց շենքերի շինարարությանը զուգահեռ ընթանում է միջբակային տարածքների գոտիավորումը և բարեկարգումը։ Աշխատանքներն արդեն սկսված են, որպեսզի շենքերը շահագործման հանձնելից միջբակային տարածքներում կառուցված լինեն այգիները, խաղահրապարակները, ինչպես նաև ընտանեկան հանգստի կազմակերպման ոճով սրճարանները։ Մեծ ծավալով իրականացվում են նորակառուց շենքերի արտաքին ու միջսենյակային պատերի կառուցման աշխատանքները, որոնք ամբողջական են դարձնում կառուցվող շենքերի տեսքը։ Ձևավորվում է ոչ միայն ներթաղամասային ճանապարհային ցանցը, այլև թաղամասն արտաքին ճանապարհային ցանցին կապող հանգույցները։ Արդեն ամբողջությամբ կառուցված է հին Սիլիկյան խճուկու կողմից ճանապարհային հանգույցը։ Ներկայումս ակտիվ ընթանում է հյուսիս հարավ ճանապարհի կողմից 2 հանգույցների շինարարությունը, որոնք պատրաստ կլինեն սեպտեմբերի վերջին։ Կառուցվելու են ևս 2 ճանապարհային հանգույցներ հարավային սահմանագծով դեպի Էջմիածին արագընթաց ճանապարհից, որը պետական քաղաքաշինական ծրագրերով նախատեսված է դառնալ արագընթաց ճանապարհ դեպի Զվարթնոց օդանավակայան։ Թաղամասում բոլոր ինժեներական ենթակառուցվածքները նոր են ստեղծվում, և առանձնահատուկ է, որ դրանք նախատեսված են ոչ միայն առաջին փուլով կառուցվող 43 հեկտար մակերես զբաղեցնող առաջին բնակելի թաղամասի համար, այլև 140 հեկտար տարածքով ամբողջ թաղամասի համար։ Այս առումով Defense Housing թաղամասի ապագա բնակիչները ոչ թե պարզապես ձեռք են բերում նորակառուց բնակարաններ Երևանում կառուցապատողից, այլ կարողանալու են իրանց առօրյան կազմակերպել լավագույն կենսապահովման միջոցներով հագեցած որակյալ միջավայրում, որտեղ լինելու է 12000 քառակուսի մետր միջբակային տարածքներ, շենքերի միջբակային ու հարակից տարածքներում 25 հեկտար կանաչապատ գոտիներ, 25 հեկտար կենտրոնական անտառ պուրակ, 5 շատրվանային կոմպլեքսներ և Հայաստանի ամենախոշոր գունաձայնային և լազերային շատրվանային կոմպլեքսը, 2500 մետր երկարությամբ և 13.5 լայնությամբ հեծանվուղի, 6.5 մետր լայնությամբ լուսավորված ճեմուղիներ, դպրոցներ, մանկապարտեզներ։ Թաղամասում կառուցվելու է 250 մեգավատի հզորության ենթակայան, որի դեպքում տեխնիկապես անհնար է լինելու էլեկտրաէներգիայի ընդհատումները, որը ըստ բնակիչների ևս աննախադեպ է։ Էդի գոհացնողը այսօրվա դրությամբ նույն անտարպուրակից սկսած մինչև ջրահեռացման համակարգ, մինչև այդ գեղեցիկ պարիսները, որոնք շրջապատում են այս տարածքը, բոլոր ուղղակի գովասանքի են արժանի, ու իրականում սա այսպես երևում է, որ միայն այսպես բիզնես տես բան չի, հա, այսինքն նաև ինքը կարևոր հանգամանք եմ ուզում նշեմ, ինքը ինչ-որ տեղ լուծում է սոցիալական խնդիր, բայց նաև կարելի համարել այսպես էլիտար թաղամաս, շատ դժվար է այսպես 2-1 համատական հասկացնել, սա համենայն դեպս այդ ծրագրերից է, որ կարելի համարել այդպես, ինքը սոցիալական ծրագիր լուծող էլիտար թաղամաս։ Թաղամասն իր դիրքով և հնարավորությամբ առանձին կոյուղատար խողակով միանալու է Արիացիայի գլխավոր կոյուղատար համակարգին, իրապես ձևավորվելու է նոր թաղամաս Երևանում։ Ընկերությունը մեծ ուշադրություն է դարձնում որակյալ էկոհամակարգի ձևավորմանը, կենտրոնական անտառ պուրակում տնկված շուրջ 4500 ծառերից և բուսատեսակներից բացի ընկերությունը կատարում է նաև խիտ ծառատունք թաղամասի 5500 մետր շրջագծով բացառությամբ ճանապարհային հանգույցների հատվածների։ Թաղամասի համար զով միկրոկլիմա են ստեղծ կենտրոնական անտարպուրակը և ջրավազանները, որտեղ 5 շատրվանային կոմպլեքսները ևս կառուցված են ու մոտաժված, և արդեն բնակիչները իրենք են ականատես լինում փորձարկման աշխատանքներին։ Շատ գեղեցիկ է ամեն ինչ լինելու, այն որ անհամբեր սպասում ենք, որ պատրաստ լինի գանք ստեղ բնակվելու, մեծ սիրով։ Արվում է ամեն ինչը բարձր մակարդակի նորագույն տեխնոլոգիաների բանով, որ ամեն ինչը ի օգուտ բնակիչների։ Ուրախացնող նախագիծ է, որ մեր Երևանում, մեր Հայաստանում նման կառուցապատում է կատարվում, տարածքները, որոնք քար ու հողի, ցեխի կվերածվեն Սիրուն օազիսի, Սիրուն թաղամասի, մեր բնակիչները շատ կուզենան բոլոր հայերը կարողանան հասանելի լինի, բոլորը
ապրեն այսպիսի պայմաններում, այսպիսի շենքերում, այսպիսի հանգստավայր ունենան։ Շատ շնորհակալ եմ, ապրեն։ Ձեզ լավ տեմպով գնա, շատ լավ հոյակապ տեսարաններ կլինեն։ Շատ շնորհակալ ենք բոլորից։ Defense Housing թաղամասում գործելու է նաև Հայաստանի ամենախոշոր գունեձանային եւ լազերային շատրվանային կոմպլեքսը, որի կառուցման նախագիծն արդեն հաստատված է։ Ավարտված են հողային աշխատանքները, տրված են անհրաժեշտ ջրային եւ էներգետիկ ինժեներական լուծումները։ Կառուցման աշխատանքները նախատեսված են ավարտել 2025 թվականին։ Առաջիկայում բաներնապաստ իղանակային պայմանների ժամանակ ընկերությունը սկսելու է կենտրոնական անտարպուրակում սիզամարգերի ստեղծման եւ ծաղկատեսակների տնկման աշխատանքները։ Շենքերի կառուցման արտադրական պլանը ներկայում կազմում է ամսական 35,000 քառակուսի մետր եւ ավել բետոնի շինարարական մակերեսի չափ, իսկ ընկերության ներկայացուցիչ հավաստմամբ ունեցած տեմպից էլ ավելի է արագացվելու շինարարության ընթացքը։ Defense Housing-ը ստեղծում է ոչ միայն նախադեպը չունեցող կենսապահովման պայմաններով ամբողջական թաղամաս, այլև սահմանում է բարեխիղճ կառուցապատման բարձր աստիճան։ Թաղամասը տեսնել ցանկացողների համար անընդհատ կազմակերպում են շրջայցեր, հնարավորություն ստեղծելով շարունակաբար տեսնելու Defense Housing թաղամասի կառուցման ընթացքը։ Այս ամենին ականատես են լինում բնակիչները եւ տալիս իրենց գնահատականը 10-ից 10-ը։ Խոսքերն ավելորդ են, հիացած ենք միանշանակ, դա աստված ինձ մինչեւ վերջ բարեկարգվի եւ բնակեցվի։ Մենք շուկան ուսումնասիրել ենք եւ այս թաղամասի առավելությունները տեսնելով հենց մեր բնակարանը ընտրեցինք այս թաղամասում եւ ամեն անգամ շրջայցերի ժամանակ այն ինչ որ իրենք ներկայացնում են իրականությանը համապատասխանում է։ Ես վերջին անգամ եղել եմ մոտավորապես 1 տարի առաջ եւ հիմա այցելության ժամանակ բավականին ահռելի մեծ ծավալի աշխատանքներ է կատարված։ Նաեւ որակական, ես որ հետեւում եմ իրանց տեսանյութերին, հա, զգում եմ, որ որակական փոփոխություններ նույնպես բավականին շատ է արված։ Очень сильно нравится. Ждём, когда достроится и можно заехать и пожить уже. Նախ հաշվի առնենք այն հանգամանքը, որ Երևան քաղաքում այսպես մեծ թափով կառուցապատման աշխատազմաբնակարան շենքերի կառուցապատման աշխատանքներ են գնում։ Ուզում եմ առանձնացնեմ այս կոնկրետ այս ծրագիրը մի քանի ուրեմն տեսանկյունից։ Նախ առաջինը հսկայական ծավալները, հա, բավականին բարդ է այս մեծ ծավալներով այսքան մարդ բերել վերաբնակեցել 25,000 ուրեմն հոգանոց թաղամաս, հա, ու այդ ծավալներով հանդերձ կատարել նման որակյալ աշխատանք։ Իրականում տպավորված եմ, բավականին ապշած եմ, որովհետև սա իմ արդեն երրորդ այցելությունն է եւ տարբերությունը բավականաչափ զգացվում է, հա, օրերի ամիս առ ամիս փոխվում է, նաեւ հետեւում են կատարված աշխատանքների որակյալ, այսինքն որակյալության տեսանկյունից։ Դրանով ամեն ինչ ասված է։